Աշխարհում կանայք սպանվում են սեփական ընտանիքի անդամների և հարազատների կողմից տղամարդկանցից 4 անգամ ավելի հաճախ։ Վկայում են ՄԱԿ-ի, թմրանյութերի և հանցագործությունների հետազոտությունների գրասենյակի տվյալները։ Տվյալների համաձայն 2017 թվականին Աշխարհում սպանված կանանց կեսից ավելին 58% սպանվել է հենց սեփական ընտանիքի անդամի կամ հարազատի կողմից։ Յուրաքանչյուր օր Աշխարհում զուգընկերոջ ամուսնու կամ այլ հարազատի կողմից սպանվում է 137 կին և աղջիկ։ ՄԱԿ-ի համաձայն կանանց սպանությունների թվով առաջինն Աֆրիկան է, որտեղ յուրաքանչյուր 100 հազարից տարվա ընթացքում սպանվում է 3 կին։ Այլ է իրավիճակը Եվրոպայում, որտեղ յուրաքանչյուր 100 հազար բնակչության տարեկան սպանությունների թիվը 0.7 տասնորդական է։ Հատկանշական է, որ ընդհանուր առմամբ ընտանիքի անդամների կողմից կատարվում է բոլոր սպանությունների 1/5-ը, սակայն դրանց զոհերը հիմնականում կանայք և աղջիկներն են։ Կանանց և աղջիկների սպանություն կատարողների հիմնական պատճառաբանությունը խանդն ու կնոջ հեռանալու կանխումն է, սակայն ընտանիքում կնոջ սպանությանը հիմնականում նախորդում է ընտանեկան բռնությունը կնոջ նկատմամբ, ընդգծում են ՄԱԿ-ի զեկույցի հեղինակները։ Հորդանանում, Տանզանիայում և Եգիպտոսում 3 կանանցից 2-ը երբևէ ծեծի է ենթարկվել ամուսնու կողմից։ Ադրբեջանում ամուսնու կողմից բռնության երբևէ ենթարկվել է յուրաքանչյուր 2-րդ կինը։ ՄԱԿ-ի հետազոտությունը ընդգծում է Հայաստանում կատարված բարեփոխումները, որոնք ուղղված են ընտանեկան բռնության կասեցմանը։ Ընդհանրապես հետազոտության հեղինակները կրկին հիշեցնում են, ընտանեկան բռնության և կանանց սպանությունների միջև կապն ուղղակի է։ Այդ կապն ապացուցում են նաև փաստերը։ Կանանց նկատմամբ բռնության և ընդհանրապես ընտանեկան բռնության բարձր ցուցանիշներ ունեցող երկրներում բարձր են նաև ընտանիքի անդամների կողմից կատարված կանանց սպանությունները։ Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։